Մեր լրագրողին հարց է տալիս. «Ամեն անգամ ձեզ ասում են ինչ վերնագիր դնեք» ու նայում է երկրորդ նախագահի փաստաբանների կողմը։ Նախ վերնագիրը հենց ես եմ դրել, որովհետև ու բնականաբար լրագրողը դատական նիստ էր մասնակցում։ Այսինքն ինձ, որ տասնյակ տարիներ խորացել եմ մեր երկրի ամբողջ ներքաղաքական, ՔՊ իշխանության գալուց նաև տնտեսական, սոցիալական, իրավական կյանքի մեջ, պետք է հուշեն, թե ոնց վերնագիր դնեմ, ու իրեն իրոք թվում է, որ կարիք ունեմ ինձ հիշեցնեն, որ Սարգիս Պետրոսյանը նախկին ՔՊ-ական է։ Մեր լրագրողը շատ համարժեք է պատասխանում, որ եթե դուք մտածում եք, որ մեզ ասում են ինչ վերնագիր դնենք, ես էլ մտածում եմ, ուրեմն ձեզ ասում են ինչպես վարեք դատական նիստը։ Վերնագիրը դրել եմ ես, իմ ուզած վերնագիրը։ Ավելին ասեմ, ամեն դատական նիստի այդ վերնագիրն եմ դնում։ Կարծում եմ, որ կարևոր է ամեն անգամ դա հիշեցնելը, որովհետև չի կարող նորմալ լինել, երբ քաղաքական թիվ 1 հակառակորդին դատի մյուս քաղաքական թիմի թեկուզ նախկին անդամը։ Արդեն մեծ պրոբլեմ ունեք։